Մի հոգի էլ կար, որ հետ հաշվարկի մասին էր խոսում եւ իրեն ներկայացնում որպես հանրապետության միակ տղամարդ կամ չգիտեմ ինչ նման ձևակերպումներ կային։ Պարզվեց, որ այս փուչիկները շատ արագ պայթում են եւ նման մի փուչիկ էլ սա է եւ հետեւաբար այս հետ հաշվարկները կամ իրենց համար գուցե գործում են, բայց այս մարդիկ, նորից եմ կրկնում, չեն հասկանում կամ առնվազն ունակ չեն հասկանալու, որ Հայաստանում որոշողը իրենք չեն, Հայաստանում որոշողը ժողովուրդն է։ Բայց ես մեկ այլ բան կասեմ, կուզեմ անդրադառնալ իրենց ընտանիքի մեկ այլ անդամի կամ հոր հենց հայտարարությունը, երբ որ թքած ունի հեծի վրա, ըստ էության հեծը ժողովրդինն է եւ մարդը ժողովրդի վրա թքած ունի։ Եւ երբ որ խոսում է խմբակի մասին, այս մարդը մոռանում է, որ այս քաղաքական ուժը, ով հիմա իշխանության է, ընտրվել է ժողովրդի կողմից։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։